Turcia-i gorzelavoce, da khntri voch te khagakh karkavurman, ayl razmakan karkavurman koch er. Yes, asetsi vo ken inchor asetsi meng Lavrov-i aprili 22-i gnahatakani het Lyov-in hamamitenk, ayo. Այս տարիների ընթացքում եւ կարույա պատերազմի ընթացքում Թուրքիան ցուցաբերել է բացառապես հանցագործ ադրբեջանամեջ պատերազմ հրահրելու դիրքորոշում եւ Թուրքիան անելիք ունի Ղարաբաղյան կարգավորման գործընթացում, որովհետեւ մեր նպատակը, հուսով եմ նաեւ համանախագահ երկրների նպատակը մեկն է՝ հասնել փոխզիջումների արդյունքում խաղաղ կարգավորման. Խաղաղ կարգավորման, այլ ոչ թե ռազմական լուսման։ Եվ որ Ռուսաստանի արտգործ նախարարի շուրթերով այդպեսի բան ասվում, դա ի՞նչ է նշանակում։ Ազգային ժողովի փոխնախագահի շուրթերով էլ ասում են, որ Թուրքիան անելիք ունի Ղարաբաղյան կարգավորման գործընթացում, մենք անկախ պետականություն ենք եւ մենք թույլ չենք տա, որպեսզի Թուրքիայի ռազմատենչ ադրբեջանամեջ միակողմանի դիրքորոշումները լինեն խաղաղարտեր։ Թուրքիան անելիք ունի, որովհետեւ Թուրքիան նախ եւ առաջ պետք է իրականացնի իր պարտավորությունները։ Շատ ավելի ճիշտ կլիներ, որ եւ ամբողջական, որպեսի միջազգային հանրությունը ստիպեր Թուրքիային կատարել իր կողմից ստանձնած Սյուրիխյան պարտավորությունները, եւ ավելին նաեւ Թուրքիան պետք է ապաշրջափակի Հայաստանը։ Այսինքն կարծում եք Ստամբուլում համաձայնության են ինչ որ եկել Պուտինն ու Էրդողանը, դրանից հետո է հայտարարություն արձակեց, բան շարմազանում, իսկապես չհամաշխուն են հայտարարության, նա ես ձեզ կհորդորեի, որ թուրքական դիվանագիտության ուղարկած այսպես ասած կեղծ ինֆորմացիաներին այդքան մեծ ուշադրություն չեն ձեռել, այսինքն այդքան մեծ ուշադրություն չարժանացնել, եւ եւս մեկ անգամ պարզ է, Թուրքիան ունի մի խնդիր այս տարածաշրջանում, Կովկասյան տարածաշրջանում իր դերը ուժեղացնել։ Հաշվի առնելով նաև այն հանգամանքը, որ Թուրքիան այսօր գնում է դեպի քաղաքական մեկուսացում, գոնե մենք տեսնում ենք, որ Եվրոպական միության հետ հարաբերությունները բավականին խոչընդոտների են հանդիսանում, Թուրքիան ցանկանում է ցույց տալ, որ ինքը կա։ Չգիտեմ, Թուրքիան կա իհարկե, Թուրքիան խաղացողներից մեկն է, բայց այն, որ Թուրքիան անելիք ունի Ղարաբաղյան կարգավորման գործընթացում, սա փաստ է, եւ Հայաստանի Հանրապետությունը եւ Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը երբեք չեն համաձայնի, որպեսզի Թուրքիան որևէ դերակատարում ունենա կարգավորման գործընթացում։ Հայաստանը Հայաստանը անկաններ համանախագահ երկրները հայտարարել են, որ խնդիրը բացառապես պետք է լուծվի խաղաղ կարգավորման ճանապարհով երեք համանախագաների միջնորդությամբ։ Ավելին, ՀԱՊԿ-ի Երևանյան հռչակագիրը հստակ ցույց է տալիս, որ ՀԱՊԿ-ը անդամ երկրներ, այդ թվում նաև Ռուսաստանի դաշնությունը վերահաստատում են իրենց հավատարմությունը Վիեննայի և Սանկտպետերբուրգի պայմանավորվածությունների, թե Վիեննայում, թե Սանկտպետերբուրգում վերահաստատվեց, որ խնդիրը պետք է լինի խաղաղ կարգավորում և Միսկի խմբի համանախագահության ձևաչափով։ Ես չեմ կարծում և ևս մեկ անգամ վերահաստատում եմ։ Միսկի խմբի համանախագահության ձևաչափի փոփոխություն չի ենթադրվում, մենք դրան դեմ ենք։ Ես չգիտեմ ովի ճակնկալիք ուներ, ես որպես ՀԱՊԿ-ում ՀԱՊԿ-ի խորհրդանական վերաժողովի հայկական պատվիրակության անդամ պետք է տեղեկացնեմ, որ ՀԱՊԿ-ում, ինչպես նաև ցանկացած միջազգային կառույցում, կազմակերպությունում օրակարգը ձևավորվում է նախապես, և այդ օրակարգում ապրիլյան պատերազմին որևէ ձև անադարձման կարիք չի եղել, ինչու, որովհետև ապրիլյան պատերազմից հետո Հանրապետության նախագահը ամենաբարձր մակարդակով ՀԱՊԿ-ի անդամ երկրների նախագահների ներկայությամբ հստակ ներկայացրել է մեր դիրքորոշումը, ավելին նաև տեղեկացրել է, որ ՀԱՊԿ-ի անդամ որոշ երկրներ չեն կատարում իրենց դաշնակցային պարտավորությունները։ Անգամ չէ, որ տարբեր միջազգային կառույցներում օրակարգերը ընդարձակ փոփոխության են ենթարկվում, դա ՀԱՊԿ-ի խորհրդի որոշելիքն է, ՀԱՊԿ-ի ղեկավար մարմինը դա ՀԱՊԿ-ի խորհուրդն է, որը բաղկացած է անդամ երկրների նախագահներից, և խնդիրը որոշվել է հետաձգել, ինչպես բազմ այլ հարցերին հետաձգել, և կքննարկվի Սանկտպետերբուրգում։ Ընդամենը մեկ բան ասեմ և ավարտենք ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի թեման։ Որպես ՀԱՊԿ-ում խնդիրներին քաջատեղյակ անձնավորություն, ուզում եմ ևս մեկ անգամ վերահաստատել։
կարիք չկա գերագնահատել ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարի ազգային պատկանելությունը։ ՀԱՊԿ-ի գլխավոր քարտուղարը ով էլ որ լինի, ոչ թե պետք է սպասարկի առանձին պետության շահեր, այլ պետք է սպասարկի բացառապես ՀԱՊԿ-ի կոլեգիալ շահերը։